Մեծարգո պարոն Փաշինյան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հարգարժան անդամներ, Արարատի մարզի սիրելի բնակիչներ, սիրելի արտաշատցիներ։ Այսօր մենք այստեղ համախմբվել ենք մեկ գաղափարի շուրջ՝ հանուն խաղաղ և զարգացող Հայաստանի։ Արտաշատը պատմություն է աշխատասեր մարդկանց մասին, և մեր ուժը մարդկանց միասնականության մեջ է՝ գյուղացու, ուսուցչի, բժշկի, զինվորի, երիտասարդի և ավագ սերնդի համատեղ աշխատանքի մեջ։ Ուրախությամբ ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո Քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից որդեգրված զարգացման, ժողովրդավարության և համայնքների համաչափ զարգացման քաղաքականությունը շոշափելի արդյունքներ է տվել նաև մեր համայնքում, և քայլ առ քայլ զարգացրել ենք համայնքը, ապահովելով ինչպես Արտաշատ քաղաքի, այնպես էլ 37 գյուղական բնակավայրերի համաչափ և կայուն զարգացումը։ Այս ձեռքբերումները պետական և համայնքային միասնական աշխատանքի, քաղաքական կամքի և կուսակցության որդեգրած քաղաքականության և զարգացման օրակարգի արդյունքն են։ Ուզում եմ մեծ երախտագիտություն հայտնել, պարոն վարչապետ, ձեզ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որդեգրած սկզբունքային քաղաքականության, խաղաղության օրակարգի և համայնքների զարգացման նկատմամբ ցուցաբերվող հետևողական ուշադրության համար։ Իրականացված կարևոր ծրագրերից ցանկանում եմ առանձնացնել հետևյալը։ Առաջինը՝ կրթության ոլորտում կատարված աշխատանքները։ Համայնքում կառուցվել է մեկ դպրոց, վերակառուցվել է մեկը ևս, վերանորոգվել են 5 դպրոցներ, ևս 3 դպրոցներ կառուցման աշխատանքների ընթացքի մեջ են։ Զրոյից կառուցվում են 8 մանկապարտեզներ, որոնցից մեկը պետական ծրագրով։ Վերանորոգվել են 10 մանկապարտեզներ։ Համայնքում գործող անվճար ուսանողական երթուղուց օգտվում են շուրջ 1300 ուսանողներ։ Երկրորդ կարևոր ուղղությունը ենթակառուցվածքների զարգացումն է։ Համայնքում իրականացվել են շուրջ 85 կիլոմետր ճանապարհների ասֆալտապատման և բարեկարգման աշխատանքներ։ ԵՒս 30 կիլոմետր ճանապարհների բարեկարգում ընթացքի մեջ է։ Համայնքի ամբողջ տարածքում կառուցվել և արդիականացվել է շուրջ 100 կիլոմետր լուսավորության համակարգ։ ԵՒս 100 կիլոմետրի աշխատանքներ ընթացքի մեջ են։ Կառուցվել է շուրջ 26 կիլոմետր երկարությամբ գազատար։ Սիրելի բնակիչներ Արարատի մարզի, սիրելի հայաստանցիներ, աշխատանքները շատ-շատ են արվել թե Արարատի մարզում, թե առհասարակ Հայաստանի Հանրապետությունում։ Այսպես ես որ թվարկեմ, ժամանակը չի հերիքի, ես սիրով ևս մեկ անգամ ողջունում եմ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության իմ շատ սիրելի գործընկերներին և ուզում եմ ասել, որ Արտաշատը, Արարատի մարզը տեր է խաղաղությանը։ Եվ ես ձեզ խնդրում եմ, հունիսի 7-ին գնում ենք ընտրատեղամասեր, մտնում ենք քվեախուց և վերցնում ենք, համոզված եմ, հասնելով ընտրատեղամասեր, վերցնելու ենք միմիայն 16-րդ համարի քվեաթերթիկը, որ տեր կանգնենք այն խաղաղությանը, որը որ մենք ունենք այսօր։ 2.5 տարի մեր սահմաններում կրակոց և զոհ չունենք, ու դրանից առավել խաղաղություն ես չեմ պատկերացնում։ Սիրում եմ բոլորիդ և հպարտանում եմ բոլորովդ։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։